Շնորհակալություն պարոն Սմիթ հարցազրույցին համաձայնելու համար։ Օրերս դուք տեսանյութ էիք տեղադրել Միացյալ Նահանգների դեսպանատան Facebook-յան էջում, որտեղ դուք տնից ձեր երեխաների հետ պատմում էիք լաբորատորիաների մասին, որոնք վերազինվել են, վերանորոգվել են ամերիկյան աջակցության շնորհիվ եւ այժմ շատ արդյունավետ աշխատում են։ COVID-19-ի վտանգի այս օրերին շատ կարևոր է այդ լաբորատորիաների աշխատանքը։ Դրա համար կուզեի մի փոքր բացեինք եւ մանրամասն խոսեինք, ինչ լաբորատորիաներ են, ինչ օգնություն է տրամադրվել եւ այս պահին ինչքանով դրանք պատրաստ են այս մեծ ծավալի խնդրի լուծմանը աջակցելուն։ So this becomes a very interesting topic. These labs, in the light of COVID-19, are of paramount importance. So I would like just to talk with you about these labs, what labs are, what's the assistance that has been provided, and to what extent these labs are prepared to handle their workload in COVID-19. Well, Shake, thank you very much for the chance to speak today, and I really appreciate the positive response to the video that I made with my children. It was a fortuitous moment to use them and keep them entertained when we were all locked down at home. Շնորհակալություն Շաքե այս հնարավորության համար եւ շնորհակալ եմ այդ տեսանյութի վերաբերյալ դրական արձագանքի համար։ Դա երբ բոլորս տնից աշխատում էինք, փակված էինք տանը, մի պահ էր, որ երեխաների հետ միասին այդ միտքը հղացանք եւ տեսանյութը պատրաստեցինք։ And it was a fun way and I think an interactive and interesting way to communicate about a very serious topic. Եվ շատ ուշագրավ ու հետաքրքիր ձևով կարծում եմ մենք կարողացանք այդ կարևոր թեմայի մասին այդ տեսանյութում խոսել։ We are very proud of the long-standing partnership we've had with the Ministry of Health, with the Centers for Disease Control, to stand up these 6 labs. Մենք ուրախ ենք հպարտ ենք այն երկարավյա համագործակցությամբ, որ ունեցել ենք առողջապահության նախարարության եւ հիվանդությունների կանխարգելման ու վերահսկման ազգային կենտրոնի հետ այս 6 լաբորատորիաները ձևավորելու աշխատանքներում։ And we've been working with these Armenian labs for several years in order to help them improve their capabilities, their capacities to identify biological threats and perform biosurveillance testing. Եվ մենք արդեն մի քանի տարի է աշխատում ենք այս հայկական լաբորատորիաների հետ, աշխատում ենք այս լաբորատորիաների կարողությունների հզորացման ուղղությամբ, կենսաբանական վտանգների բացահայտման եւ կենսահետազոտությունների իրականացման հարցում։ As the coronavirus pandemic has made clear to everyone across the world, biological threats do not respect borders. Եվ ինչպես նոր կորոնավիրուսը իցույց դրեց աշխարհին, կենսաբանական վտանգները սահմաններ չեն ճանաչում, սահմանները չեն հարգում։ And the only way to effectively address such threats is by cooperation, by collaboration, to identify them early in order to suppress their spread. Եվ նման վտանգների դեմ արդյունավետ պայքարը այս պահին կայանում է նրանում, որ հնարավորինս շուտ դրանք բացահայտեն եւ հնարավոր լինի ճնշել, թույլ չտալ դրանց տարածումը։ So that was the overarching objective of this project when it started years ago, and I think we have seen the very positive and successful results of this collaboration and cooperation. And only to cite one example, which I mentioned in the video, the central lab in Avan, until very recently, was the only lab where the Ministry of Health and the CDC could conduct coronavirus test analysis. Եվ տարիներ առաջ, երբ այս համագործակցությունը սկսվեց, հենց այս նպատակն էր մեր համագործակցության հիմքում, եւ այսօր մենք արդեն կարողանում ենք տեսնել այդ գործակցության, ընկերակցության դրական արդյունքները եւ մի օրինակ, որին ես նաեւ իմ տեսանյութում եմ անդրադարձել, այժմ եւս ուզում եմ նշել, դա այն է, որ համավարակի սկզբնական շրջանում, այսինքն մինչեւ վերջերս Ավանի կենտրոնական լաբորատորիան միակ լաբորատոր հաստատությունն էր, որը հնարավորություն ուներ թեստավորումը իրականացնել նոր կորոնավիրուսի։ The heroes in this fight are the doctors, the nurses, the healthcare workers, and the scientists who are fighting the spread of COVID-19.
And we feel very proud that through our cooperation, an investment we made some years ago and continue to support, we're very proud that we were able to make them and give them the opportunity to be more effective in addressing COVID-19 here in Armenia. Այստեղ այս պայքարի մեր հերոսները բժիշկներն են, բուժքույրերը, գիտնականները, ովքեր աշխատում են այս հարցերի շուրջ եւ տարիներ առաջ մեր համագործակցության արդյունքում ձևավորված այս հաստատությունների շնորհիվ մենք ուրախ ենք, որ այսօր նրանց հնարավորություն ենք տալիս ավելի արդյունավետ իրականացնել, ավելի արդյունավետ կազմակերպել պայքարը նոր կորոնավիրուսի դեմ։ Փաստորեն ծրագիրը աշխատել է 7 տարի եւ այդ ընթացքում վերանորոգվել են 7 լաբորատորիաներ, որոնցից 2-ը Երևանում, 5-ը մարզերում։ So the project was for 7 years, and during those years, 7 labs were renovated, 2 in Yerevan, 5 in the regions, right? We helped to refurbish and or support the construction of 6 labs in 5 different marzes and here in Yerevan. Մենք աջակցել ենք վերակառուցման եւ կառուցման աշխատանքներին 6 լաբորատորիաների, որոնցից մեկը Երևանում է, 5-ը մարզերում։ And in addition to refurbishment and construction support, our assistance also included providing some equipment and providing some training for the specialists who work in these Armenian labs. Եվ վերակառուցման ու շինարարական աշխատանքներին աջակցելուց զատ մենք նաև աջակցել ենք մասնագետների ուսուցմանը, հայկական այս լաբորատորիաներում աշխատող, ինչպես նաև սարքավորումներով հագեցածությունը ապահովելուն։ And when I was speaking earlier about the heroes in the medical profession who are protecting us all through their efforts to fight COVID, I was remiss in not pointing out our long-standing partnership also with the Newark Infectious Disease Hospital, where we provided equipment and other support over the years. And it's been a wonderful partnership with Newark as well. Եվ երբ ես խոսում էի նոր կորոնավիրուսի դեմ պայքարի հերոսների մասին, նշում էի բժիշկներին, բուժքույրերին, ես այնտեղ մոռացա նշել, որ մենք նաև տարիներ ի վեր համագործակցել ենք Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի հետ եւ աջակցություն ենք նաև ցուցաբերել այս կառույցին, ինչի համար նույնպես ուրախ ենք։ Եվ ինչի շնորհիվ այսօր մենք ահագին մեծ խնդիր ենք կարողանում լուծել, բացի այն օգնությունը, որ այս պահին ստանում է Հայաստանը Միացյալ Նահանգներից COVID-19-ի հաղթահարման համար, փաստորեն նախորդ տարիների օգնությունները այսօր նույնպես նպաստում են այս աղետի կանխարգելմանը ինչ որ կերպ։ Եվ դրա համար շնորհակալություն, պարոն Սմիթ, ես կուզենայի թվային, այսպես մենք ունենք թվային տվյալ լաբորատորիաների աջակցման համար որքան գումար է ծախսել Միացյալ Նահանգները եւ ապագայում նախատեսվում է արդյոք շարունակել այդ գործունեությունը եւ շարունակել օգնել առողջապահական համակարգին նման աղետների կանխարգելման հարցում։ Կա նման պլան թե ոչ։ So in addition to the assistance that now the US is providing Armenia to fight COVID, the assistance from previous years is also something that is instrumental in this fight, and we appreciate, and I want to thank you for this. And I would also like to ask for some figures, numbers. What was the funding that for this project, and whether the US is planning to fund any similar projects that can help in efforts like this? Absolutely. I agree with you that these legacy investments of assistance have really been instrumental in helping with today's challenges. I kind of think of them as compounding interest from an assistance perspective, where an investment that you made early on ends up actually having a greater impact than you initially could have imagined when you started the project. And it's really a result, I think, of not only the assistance that was provided, but the partnerships that were built and the common shared objectives that we have pursued with our Armenian partners. In terms of investing in the healthcare sector more broadly, and all of the investments that we've made through our assistance over the last 20 years, we've invested more than $100
million, more broadly speaking, in the healthcare sector. And that goes beyond the labs. It includes also work with rural healthcare facilities. That's including refurbishing 2/3 of rural healthcare centers and providing assistance to 2/3 of rural healthcare centers in Armenia, and also training professionals, doctors, nurses, and other critical medical personnel across the country. Լիովին համամիտ եմ ձեր այն դիտարկմանը, որ նախկին տարիների ցուցաբերված աջակցությունը օգնում է այսօրվա մարտահրավերների դեմ արդյունավետ աշխատանքներ իրականացնել։ Այստեղ կարծես մենք ավելի մեծ արդյունք ենք տեսնում, քան այդ աջակցությունը ցուցաբերելու պահին կարող էինք պատկերացնել, եւ այս արդյունքը ոչ միայն մեր աջակցությամբ է պայմանավորված, այլ նաև այն գործընկերությամբ, որ մենք ունեցել ենք մեր հայաստանյան գործընկերների հետ, եւ ընդհանուր մոտեցումները, ընդհանուր գաղափարները, որոնց մենք հետամուտ ենք եղել։ Եթե ընդհանուր ներկայացնեմ, թե առողջապահական ոլորտում ինչքան են եղել մեր ներդրումները 20 տարիների ընթացքում, ապա դրանք 100 միլիոն են կազմում շուրջ, եւ դա չի ներառում միայն այս լաբորատորիաներին վերաբերող ծրագիրը։ Այստեղ նաև մենք աջակցել ենք գյուղական ամբուլատորիաների բուժկետերի վերանորոգման աշխատանքներին 2/3-ի, նաև բուժանձնակազմի վերապատրաստման աշխատանքներն են իրականացվել այդ աջակցության շրջանակում։ And if I could just add, in addition to those past investments which have helped, the United States, as part of our global response to the threat of COVID across the world, we have made available approximately $5 million in new assistance to help Armenia manage the threats of COVID-19. And that assistance includes training, equipment, and support for fighting infections, for fighting and treating serious cases of COVID, for test analysis. But also it extends to helping with awareness campaigns that have gotten critical information to the Armenian public on behalf of supporting the Armenian government in providing that information to make sure people understand and can respond and address the threats from COVID-19, but also help for thousands of Armenian families who have been impacted economically speaking by this crisis. And we've been able to provide some assistance to especially vulnerable people in different parts of the country here through this new assistance. Եվ նախկինում ցուցաբերված այս աջակցությունից զատ ներկայումս այս գլոբալ արձագանքման համատեքստում Միացյալ Նահանգների կողմից Հայաստանին եւս աջակցություն է հատկացվել 5 միլիոն ամերիկյան դոլարի չափով, որպեսզի հնարավոր լինի կառավարել սպառնալիքները կապված նոր կորոնավիրուսի հետ։ Այստեղ այս միջոցները ուղղվելու են ուսուցումների, սարքավորումների, վարակի դեմ պայքարի իրականացվող աշխատանքներին, թեստավորման հետ կապված հարցերին, բացի այդ, այս աջակցության միջոցով նաև իրականացվելու են աջակցություն է ցուցաբերվելու իրազեկման աշխատանքներին, կառավարության կողմից մարդկանց իրազեկելու աշխատանքներին, ինչը այս պայմաններում շատ կարևոր է, որպեսզի մարդիկ հասկանան ինչ է սպասվում իրենք ինչպես պետք է գործեն այս մարտահրավերի պայմաններում։ Դրանից զատ նաև հազարավոր ընտանիքներ, որոնք նոր կորոնավիրուսի հետևանքով հայտնվել են դժվարին տնտեսական, սոցիալ-տնտեսական իրավիճակում, աջակցությունն են ստանում մեր կողմից Հայաստանի տարբեր վայրերում։ And Shaka, if I could just make one last point, our ambassador will be holding a Facebook Live session later this week to describe some new assistance that has just been announced. And she will be describing that assistance in detail and how we're working with our Armenian partners to continue to support the fight against COVID and making our long-term partnership truly effective in addressing the threats that have unfortunately affected people in Armenia and the United States and across the world as a result of this global pandemic. Շակե, ես նաև ուզում եմ ավելացնել, որ այս շաբաթ դեսպանը նախատեսում է Facebook-յան ուղիղ հեռարձակմամբ հանդես գալ, որտեղ անդրադարձ է կատարելու
նոր կորոնավիրուսի հետ կապված նոր աջակցության մասին հայտարարություններով, որը տրամադրվելու է Հայաստանին, մեր գործընկերությունը, մեր երկարաժամկետ համագործակցությունը առավել արդյունավետ կերպով այս համավարակի դեմ պայքարին ծառայեցնելու նպատակով իրականացվող աշխատանքներին ավելի հանգամանալի անդրադարձ կկատարի դեսպանը իր այդ Facebook-յան հարց ու պատասխանի ժամանակ։ Լինելու է նոր մեմորանդում կա լաբորատորիաների այդ ծրագիրը հատուկ շարունակելու համար։ Հենց այդ ծրագրի շարունակություն նախատեսվում է թե ոչ։ Will be a continuation of the lab project. Is there a agreement, a memorandum of understanding to continue that specific project? That's what I would like to know. Yes, Shake, we will continue to support the labs based on needs and based on request. I will have to come back to you with the specifics of our future plans because, of course, much of our assistance planning for future projects has been affected by COVID-19, and we want to be sure that we are working closely with our government partners to provide exactly the nature of the support that they need. So in terms of the specifics and how we will provide that assistance moving forward, I'll have to come back to you with more details after consulting with our experts who lead the program from the US side and based on our consultations with the government of Armenia. Այո, շատ է, այս աջակցությունը լաբորատորիաներին շարունակվելու է, ելնելով այն կարիքներից, որոնք կլինեն եւ այս պահին կարծես շատ բաներ վերանայման փուլում են գտնվում, հաշվի առնելով նոր կորոնավիրուսի հետ կապված իրողությունները եւ մենք սերտորեն աշխատում ենք կառավարության մեր գործընկերների հետ հստակեցնելու ուղղությունները, ոլորտները, որտեղ մեր աջակցության կարիքը կլինի եւ այս հարցի վերաբերյալ ավելի կոնկրետ ու հանգամանալի պատասխան ես ավելի ուշ կկարողանամ ձեզ ներկայացնել։ Ավելի ուշ մենք կճշտենք, ուղղակի այդ հուշագրի պահով ես չգիտեմ, սա մի քիչ քաղաքական է դառնում, բայց այս լաբորատորիաները միշտ քաղաքական ենթատեքստ են ստանում եւ ինչ որ այսպես միշտ չի որ ճիշտ է մեկնաբանվել դրանց գոյությունը եւ միայն COVID-19-ը կարողացավ ապացուցել, թե որքան դրանք պետք էին եւ ինչի համար էին պետք։ Հիմա մեմորանդումի հայտ այսպես ներկայացրել է նաեւ Ռուսաստանը եւ մենք հիշում ենք Լավրովի այցը, նա չստորագրեց մեմորանդումը ինչ որ տեքստային փոփոխությունների համար։ Որևէ կերպ առնչվում է այդ ռուսական կողմի առաջարկվող մեմորանդումը ամերիկյան կողմի առաջարկվող, քանի որ դրանք Հայաստանի սեփականությունը հանդիսացող լաբորատորիաներ են։ Այդ խաչվումը երկու երկրների աջակցության կամ հետաքրքրության ինչպես է գնահատում։ Հնարավոր է, որ այս պանդեմիայի արդյունքում պարզություն մտնի եւ այդ խնդիրը վերանա, թե դա միշտ կշահարկվի ինչ որ կերպ հանրության մեջ։ So this memorandum of understanding, so these laboratories, they were not always perceived in the right way. There was also some efforts to politicize that, and only COVID-19 proved the importance and the effectiveness of these laboratories. Also, at some point, Russia expressed some interest in signing a memorandum of understanding. You probably remember Lavrov's visit, but the memorandum was not signed because there was some issues with the language. So, do you expect any clarity on this issue? Do you see any possibility that in this situation of the pandemic, so the differing interests can come together, and so this can work both ways, because eventually these are laboratories that are that belong to Armenia, to Yes. our Armenian government-run laboratories. Well, I think the facts of this situation are very clear. As you stated, this cooperation and U.S. support for these Armenian labs have been instrumental in effectively fighting COVID-19. And it's a point worth emphasizing and repeating, simply because for years there have been efforts to cast aspersions about these labs, disinformation narratives. Not only in Armenia, but in Georgia and Ukraine also. Exactly. And that's an excellent point. And what has really come through here, as it always does, is the truth will out.
And the truth about these labs, the truth about our cooperation is that they've made Armenia, the region, and the globe safer because they've given capabilities that have enabled Armenia to effectively address the threats from COVID-19. Այստեղ կարծում եմ փաստերը ինքնին խոսում են եւ ինչպես դուք շատ լավ շարադրեցիք, այս լաբորատորիաների աշխատանքի շնորհիվ հնարավոր է եղել առավել արդյունավետ կերպով արձագանքել իրավիճակին եւ այո, տարիներ շարունակ ինչ որ ապատեղեկատվություն է տարածվել այս լաբորատորիաների հետ կապված, բայց այս պահին ի վերջո ճշմարտությունը կարծես արդեն ակնհայտ է եւ ճշմարտությունը այն է, որ այս լաբորատորիաների շնորհիվ Հայաստանը, տարածաշրջանը եւ ողջ աշխարհը ավելի ապահով է եղել, որովհետեւ այս լաբորատորիաները թույլ են տվել արդյունավետ կերպով արձագանքել համավարակին։ Շնորհակալություն, հուսանք որ այդ շահարկումները գուցե կպակասեն կամ ավելի ճիշտ ինֆորմացիա կհասնի հանրությանը դրանց աշխատանքի մասին։ Պարոն Սմիթ, մենք շատ նամակներ ենք ստանում այս պահին ոչ թե լաբորատորիաների հետ կապված, այլ գրին քարտերի եւ վիզաների հետ կապված, մեր հանդիպում այդ թեմայով չէր, բայց ես կուզենայի երկու հարց գոնե ուղղել ձեզ, նույնիսկ եթե շատ բան հայտնի չէ, գոնե մարդիկ իմանան, որ ուղղակի հայտնի չէ, դրա համար իրենք չգիտեն, այլապես նրանք անհանգստանում են, որ կա նորություն, որը իրենց հայտնի չէ։ Hope that these manipulations will stop and we will continue to benefit from the work of the laboratories and that will be visible and seen to the public and to everyone. Though our interview was not about visas, green cards, but we are getting so many letters. People are in an uncertain situation. They think that there are some news that they do not know. So maybe you can take two questions on this topic just to spread some light and to just let people know that it's not yet certain. The question I have is the following. Հարցերից մեկը հետևյալն է, որ շատ են այսպիսի հարցերը, խումբը շահել են green card եւ նույնիսկ մարդիկ կան, որ արդեն տոմսեր ունեին, այդ ժամկետները մոտենում են եւ մարդիկ չգիտեն ինչ ճակատագիր կունենա այդ green card-ը։ Green card-ի հետ կապված նաեւ հարց կա արդյոք այս տարվա խաղարկություն լինելու է թե ոչ։ Եվ երրորդ խումբ հարցը Միացյալ Նահանգների մեկնելու հետ կապված դա տուրիստական վիզաների հարցն է։ Եթե մարդիկ կան ովքեր ունեին վիզա եւ ունեին արդեն գնված տոմս, ինչպես է դա լինելու, արդյոք նրանք կկորցնեն այդ ուղևորության հնարավորությունը, թե հետագայում նորից կունենան։ Շատերին է այս հարցերը հետաքրքրում, դրա համար կներեք, որ ես շեղվում եմ մեր թեմայից, ուղղակի մարդիկ ձեզ տեսնելով սպասելու են նաև այս հարցերի պատասխանները։ So the first set of questions is about winners of TV lottery who have already received the approval and the deadline for traveling is approaching. Also, so what will happen to this with these travel restrictions? Will they still hold their eligibility? Next, they are interested if this year the lottery, the results will be, how it will be done this year. And also the third set of questions, this refers to tourist visas. Some people with visas and air tickets were unable. So is there a chance that they still can make their travel? Well, first of all, as you know, Shake, the global pandemic has imposed unprecedented restrictions on travel, on the movement of people around the world, to the United States, to Armenia, anywhere, frankly. And I think because of that, we've all had to make adjustments to some extent in our various plans. Ինչպես գիտենք շակի այս գլոբալ համավարակի հետևանքով մարդկանց տեղաշարժի ուղևորությունների հետ կապված բազմաթիվ սահմանափակումներ են կիրառվել Միացյալ Նահանգներում, Հայաստանում եւ աշխարհի շատ ու շատ այլ երկրներում, ու մենք պետք է փորձենք այս իրողության համատեքստում մեր ուղևորությունների ծրագրերը վերանայել.
The State Department has had to temporarily suspend normal visa processes because of the implications of the threats and the social distancing measures that the government has had to take globally as a result of COVID-19. Պետքարտուղարությունը ժամանակավորապես կասեցրել է վիզաների տրամադրման գործընթացը հաշվի առնելով նոր կորոնավիրուսի հետ կապված ռիսկերը, սոցիալական հեռավորության պահպանման եւ այլ նկատառումները։ But the good news is, with all three categories of the questions that you asked, our consular section in the embassy is dedicated to providing updates as they come in and providing all possible information with respect to visa issues on our website. Եվ լավ լուրը այս երեք հարցերի խմբի հետ կապված այն է, որ մեր հյուպատոսական ստորաբաժանման անձնակազմը այս հարցերի ցանկացածի վերաբերյալ թարմ տեղեկություններ լինելուն պես այդ ինֆորմացիան մեր կայքում կներկայացնի։ So I would encourage for information about visas and about the status of visas, I would encourage your viewers to go to our website, to go to the consular portion of our website under visas for the latest specific guidance. Եվ ձեր լսարանին կարող ենք փոխանցել, որ տեղեկություններ վիզաների վերաբերյալ ամենավերջին տեղեկությունները կկարողանան գտնել մեր կայքում այցելելով հենց հյուպատոսական բաժինը վիզաների մասը։ The information there is quite detailed, and our team is working hard to keep it up to date as the situation here and across the world and back in Washington evolves. Եվ այնտեղ բավականաչափ մանրամասն ինֆորմացիա կա եւ մեր թիմն էլ անընդհատ աշխատում է ամբողջ ինֆորմացիան մշտապես թարմացնելու եւ բոլորին հետաքրքրող հարցերի պատասխանները հնարավորինս այդ տեղեկությունների մեջ արտացոլելու ուղղությամբ։ Շնորհակալություն։ Դուք հիմա Հայաստանում եք ձեր երեխաների հետ, ձեր ընտանիքով, կուզենայի գնահատեք կարանտինը, այդ պայմանների ապահովումը, ինչպիսին է Հայաստանում։ Դուք ձեզ ապահով զգում եք, ինչպես եք այդ մեկուսացումը ապահովում, որովհետև դուք հեռու եք ձեր երկրից, հեռու եք ձեզ համար սովոր առողջապահական համակարգից եւ բնականաբար երևի այդ վտանգը դուք էլ ինչ որ կերպ գնահատում եք ձեր ընտանիքի եւ ձեզ համար։ Ուղղակի անձնական հարց, ինչպես եք ձեզ զգում Հայաստանում COVID-19-ի ընթացքում։ So you are here in Armenia with your family, with your kids. How do you assess the situation with COVID-19 in Armenia? The quarantine, distancing, isolation, how it works here? Because you are away from your ordinary environment, from your familiar services of healthcare and other. So how do you feel yourself here in Armenia? Do you feel safe here? Yes, I feel safe here, and that's primarily because I think the government has done an excellent job of being transparent and communicating the facts about COVID-19 to everybody living here, Armenian citizens and foreigners such as myself and my family. Ես ապահով եմ զգում այստեղ, որովհետև կառավարությունը գերազանց աշխատանք է կատարել, թափանցիկ աշխատել է եւ փաստերը, տվյալները բոլորի համար հստակ ներկայացվել են, թե երկրի քաղաքացիների եւ թե օտար երկրացիների համար, ովքեր այս պահին գտնվում են Հայաստանում։ And of course, we've done our best at the embassy to comply with all of the different quarantine regulations and requirements under the state of emergency with respect to social distancing, with respect to staying at home and not taking unnecessary risks in this unprecedented time. Եվ մենք այստեղ դեսպանությունում բոլոր անհրաժեշտ միջոցները ձեռնարկել ենք հետևելու կառավարության կողմից սահմանված պահանջներին, տնից դուրս չգալու, սոցիալական հեռավորություն պահպանելու, կարանտինի մեկուսացման հարցերի շուրջ եւ անհարկի ռիսկ չստեղծելու։ Մենք լիովին հետևում ենք արտակարգ դրության իրավական ռեժիմի պահանջներին։ And like a lot of people, I've faced the challenges of working from home, being, forced to stay in my home with my family,
And while that has been a challenge in some respects, as you saw from the video, we've tried to make the most of it, to keep our kids entertained, and to spend quality and positive time together during this very unique set of challenges that we all face. Եվ շատերի նման մենք էլ ենք անցել տնից աշխատելուն եւ տեսանյութը, որ դուք տեսաք, դա հենց մեր տնից աշխատելն էր եւ մենք փորձում ենք նաեւ աշխատանքի հետ միասին զբաղեցնել երեխաներին ու այդ փորձառությունը նաեւ դրական դարձնել։ Շատ շնորհակալություն. Thank you very much for this interesting interview. Jacques, thank you so much for this opportunity. I really enjoyed it, and it was great talking with you. Wishing you all the best. Thank you. Առողջ եղեք։